Թանկագին սկակիր մայրերն է, թույլ տվեք շնորհավոր են ձեզ մարդիութի առիթով։ Իհարկե այսօրվա մեր հանդիպման հիմնական նպատակը մարդիութի առիթով շնորհավորելը չէ, ուղղակի այսօրվա խորհուրդը նաև փորձեցինք օգտագործել այսօրվա մեր հոսակցության համար։ Ուզում եմ ասել նաև, որ այսօրվա մեր քննարկման թեման չի լինելու նաև գործերի հանգամանքների և մանրամասների քննությունը, այլ լինելու է շատ ավելի լայն մեր քննարկումը։ Եվ ուզում եմ իմանալ, որ նախ ուզում եմ ասել, թե ինչպես են վերաբերվում այն փաստին, որ շատ հաճախ որոշակի պարբերականությամբ դուք ստիպված եք լինում կառավարության կամ տարբեր պետական գերատեսչությունների առաջ ակցիաներ կազմակերպել։ Ես համարում եմ, ես չգիտեմ դա դրսից ինչպես է երևում, բայց դա ինձ համար ամեն անգամ շատ մեծ ցավ է, և կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության համար է դա մեծ ցավ և մեր ժողովրդի համար է մեծ խնդիր։ Բայց այստեղ կա մի գլոբալ հարց, իսկ ինչով ավարտվելու էս ամեն ինչ, որովհետև այստեղ շատ պարզ խնդիր կա դրված, մենք պետք է ունենանք հանգուցալուծում, որովհետև դա ինչպես առաջին հերթին ձեզ համարա ցավ, երկրորդ հերթին ցավա մեր ամբողջ ժողովրդի համար, և մենք պետք է հասկանանք, որ չի կարող այսպես լինել, լավ ասենք ենթադրենք մի տարի, երկու տարի, երեք տարի, չորս տարի, հինգ տարի, տասը տարի, քսան տարի, այսինքն դուք անընդհատ գալու եք կառավարության շենքերի առաջ կանգնեք ձեր հարցերը, և հետևաբար մեզ պետք է գտնել լուծում, մենք ինչ ենք անում միասին, ընդ որում ես այստեղ սա համարում եմ մեր ընդհանուր խնդիրը, ընդհանուր ասելով համարում եմ նաև մեր ժողովրդի խնդիրը, որովհետև մարդկանց մոտ էլ բնական հարց է առաջանում, թե սա ինչ պատմություն է, և այս պատմությունը երբ է ավարտ ունենալու։ Սա պրոբլեմ է մեր պետության համար, սա պրոբլեմ է մեր զինված ուժերի համար, սա պրոբլեմ է մեր իրավապահ համակարգի համար, սա պրոբլեմ է կառավարության համար, և հետևաբար ես այսօր հրավիրել եմ ձեզ լուծման տարբերակներ առաջարկելու, որովհետև որ երրորդ անգամ որ մենք հանդիպում ենք, երկրորդ մեր առաջին հանդիպումից ի վեր, այն ժամանակ մենք ինչ-որ մի հատ լուծման բանաձևի շուրջ համաձայնվեցինք, բայց ինչքան հասկացա, այդ բանաձևը չի աշխատում, և հետևաբար մեզ պետք է գտնել նոր բանաձև։ Այդ բանաձևի հիմքում պետք է, բայց ես ուզում եմ լինի մի նախնական պայմանավորվածություն, որ մենք բոլորս պայմանավորվում ենք մի հանգամանքի շուրջ, մենք բոլորս առանց բացառության պետք է ընդունենք ճշմարտությունը, անկախ նրանից, թե ինչպիսին է ճշմարտությունը, անկախ նրանից, թե մեզնից յուրաքանչյուրին որքան է հաճելի, որքան է տհաճ, չնայած այս դեպքում կներեք, չի կարող իրականությունը որևէ պարագայով հաճելի լինի այս գործերով, բայց որքանով է ընդունելի, որքանով է անընդունելի, որքանով ենք մենք ուզում համակերպվել, ես բայց ի վերջո մենք պետք առերեսվենք այդ ճշմարտության հետ, և առերեսվենք բոլորս այդ ճշմարտության հետ։ Ես այսօր խնդիր եմ համարում հետևյալ, այս ամեն ինչի արդյունքում դուք պետք է դադարեք ձեր ակցիաները, ոչ թե նրա համար, որ ուղղակի դադարեք, այլ մենք նրա արդյունքում, որ մենք պետք է համաձայնության գանք ճշմարտության հասնելու եղանակների շուրջ, եթե իհարկե համաձայնության չգանք, բնականաբար դուք կշարունակեք, բայց իմ նպատակն է ճշմարիտ հարցի լուծում, եթե
եթե համաձայնության գանք առնվազն մի որոշ ժամանակ կամ չէ ընդհանրապես, եթե բանաձևը պետքա հարաբերությունների հետ կերպը բանա դադարեցնենք, որովհետև եթե օրինակ ասենք ամեն շաբաթ դուք գալիս եք այստեղ, ես ամեն շաբաթ պատրաստ եմ եւ ուզում եմ ձեզ ինչ որ բան ասել, բայց տարօրինակ կլինի, որ դուք գաք այստեղ, ես ամեն շաբաթ ձեզ ուզում եմ, ես պատրաստ եմ, խնդիրն ինչի՞ որ զլանում եմ, բայց դա բանից բովանդակությունից է ուղղակի գործողությունը զրկում։ Ուայ ձեզ առաջարկեմ տարբերակներ, ընդ որում տարբերակներից յուրաքանչյուրը առանձին վերծրած չեն առաջարկում, դա կարող ենք մենք կոնֆիգուրացիա ստեղծել այդ տարբերակներին, այսինքն ամեն մեկը առանձին, խնդրում եմ չդիտարկեք, որպես գաղափարներ, վերջում կարող է 4-5 կտոր վերցնենք եւ մեկ ընդհանրություն ձևավորենք։ Առաջինը, նշված քրեական գործերը, նշված գործերը հանձնարարել այլ քնչական մարմնի, եւ այնպիսի քնիչների, որոնք առնչություն նախկինում եւ քնչական մարմնի, որոնք նախկինում չեն ունեցել որևէ առնչություն գործի։ Երկրորդը, քնչական գործերով հորդակցություններ հրավիրել վարչապետի մոտ, որը նույնպես ուղիղ եթերում կհեռարձակվի եւ կլինեն հարցի պատասխաններ եւ կլինեն եզրակացություններ։ Երրորդը իմ կարծիքով ամենա այս լուծումներից ամենա լավն է։ Մտավորապես առաջարկը հետեւյալն է։ Դուք ձևավորեք ում ձեզ համար վստահելի իրավապաշտպանների կամ իրավաբանների կամ չգիտեմ կամ խառը ում դուք էլ ներկայացնեք իրավաբանների, ու մենք միջոցներ ձեռնարկենք, որպեսզի բոլոր գործերի քննությունները, ես հիմա խնդրում եմ իմ նաև, քանի որ մենք մեզ նաև հանրությունն է դիտում, իմ ասածները դե յուրե կարող է այդքան էլ ճշգրիտ չլինեն, խնդրում եմ իրավական վերլուծությունների թող չի ենթարկեն, հետո իրավական ձևակերպումներ գտնեն։ Փաստացի ես առաջարկում եմ հետևյալը, որ փաստացի ձևավորեք ձեզ համար վստահելի մի խումբ եւ փաստացի քրեական գործերի ղեկավարումը քննության իրականացնի այդ խումբը։ Ինչ նկատի ունեմ։ Նկատի ունեմ հետևյալը, որ կա քրեական գործ, դուք այդ խմբով տա կոպիտ ասած դատավարական եւ օպերատիվ հետախուզական հանձնարարական եք, ասեք այս քրեական գործում այս գործողությունը սխալ արված ուղղել այդ գործողությունը։ Երկրորդը, այս քնչական գործողությունը արված չի անել այս քնչական գործողությունը, այս օպերատիվ հետախուզական միջոցառումը արված չի անել այս օպերատիվ հետախուզական միջոցառումը։ Կարճ ասած, դուք ասում եք վատ է քննված գործը, դե ֆակտո վերցրեք այդ գործը, դուք քննեք, դուք քննեք եւ ես կհատարանով այդ ամեն ինչ արել եք, պարոն Փաշինյան, քններեք, հիմա եկեք ես ավարտեմ, հետո ձեզ կլսեմ, դուք քննեք, ասեք էս սխալա ուղղեք էս արեք այս գործողությունները։ Հաջորդ տարբերակը, քննիչները եւ դատախազները ներկայանան ազգային ժողով որևէ ֆորմատով, պատասխանեն պատգամավորների հարցերին, հարցաքննության ենթարկվեն, որոնց արդյունքում էլի տրվեն դատավարական եւ օպերատիվ հետախուզական գործողությունների պլան ցուցումներ, որոնք մենք կխնդրենք, որ քնչական մարմինները դատախազության հետ իրականացնեն։ Հինգերորդը, վարչապետի հանձնարարությամբ կազմել միջգերատեսչական աշխատանքային խումբ, որում ներգրավված կլինեն նախաքննության իրականացնող մարմինը, զգողություն իրականացնող դատախազը, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ եւ ապաշտպաններ, ովքեր տան դատավարական եւ օպերատիվ հետախուզական գործողությունների ցուցումներ։ Այսինքն հետ նույն բանը։ Ես ինքս ինձ համար վստահելի իրավաբանների խումբ ձևավորեմ, եւ ինքս
այդ խմբի միջոցով խորանամ գործերի մեջ, բայց սա կլինի, ես սրան կհամաձայնվեմ միայն մի պայմանով, որ եթե այդ գործողությունների արդյունքում ես ինչ եզրակացության գամ, դուք համաձայնվեք այդ եզրակացության հետ, միայն այդ պարագայում ես կհամաձայնվեմ, ուրիշ ոչ մի պարագայում ես չեմ համաձայնվում։ Եվ երրորդը, ասենք, մենք այս բոլոր գործերի վերաբերյալ հատ-հատ նկարահանենք ֆիլմեր, որտեղ խոսենք քննիչները, դատախազները, վկաները եւ այլն եւ այլն, ձեր նշած մարդիկ, բոլոր փաստերը իմի բերենք, ներկայացնենք հանրությանը, ըստ էության հանրության դատին ներկայացնենք, թե գործերով ինչ է ինչոց։ Մոտավորապես էս է առաջարկներին շրջանակը, որովհետև ես շատ երկար մտածել եմ, թե մենք ինչ կարող ենք անել այս գործերով, ես ուրիշ լուծում չեմ գտնում, ուրիշ լուծում չեմ գտնում։ Եվ հիմա ես հաճույքով կլսեմ ձեզ, միայն մի խնդրանք ունեմ ձեզ, խնդրում եմ այսօր որևէ գործի, որևէ հանգամանքի, որևէ դետալի մասին հիշատակում մի արեք, ինչու, որովհետև ես այդ դրանք, այդ դետալները, այդ գործերի դետալները, այսինք ստեղ չկա մարդ ուրիշ ներկա, որ ասի այդ դետալի հետ համաձայն եմ, այդ դետալի հետ համաձայն չեմ։ Ու նաև այսօրվա մեր քննարկումը դա ինչ է տալու, որովհետև մի դետալ վերցնել, հետո ուրիշը ուրիշ տեղ հարցազրույց տա, չորս հատ ուրիշ բան ասի, հետո ասեն բան արի։ Այսօր մենք ոչ թե պետք է գործերին նայենք, ինչն արդար, ինչն առարդար, ինչն է ճիշտ, ինչն է, մենք պետք է միայն խոսենք, թե ոնց էս վիճակից դուրս գալ։ Պարոն Խաշինյան, եթե թույլ կտաք, ես ուրեմն ասեմ, որ մենք այս բոլոր գործողությունները դատարանների միջով անցնելու ենք, այս այն ինչ որ իրանք խախտում են արեք քննիչները, մենք այդ գործերով բողոքել ենք, դիմել ենք դատարան, դատարանները սկզբից մերժել են, որով քննիչները անհիմն են, լրիվ իրանց պատասխանները անհիմն է, դրա հիման վրա ես այս 10 տարի նույն բանը, ոնց որ նույն բանը պատտվում է, ես հիմա քրեական գործից չեմ խոսում, բայց խոսում եմ նրա մասին, որ քննիչները ի սկզբանե ոնց կեղծել են գործը, միջև էլ չտես տան։ Ներողություն եմ խնդրում, ոչ մի բան չունեմ ասելու ձեր ասացի կապակցությամբ, այսօր մենք մեր հանդիպան նպատակը այն չի։ Ես հասկանում եմ ինչ է, դուք ասեք ոնց դուրս գանք այս վիճակից, որ դուք ասում եք, ես ոնց ասեմ, այնպես է։ Այո, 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 ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում, այո, այո, դուք ինչ ասեք, ինչ ասեք, ներողություն եմ խնդրում, մի րոպե, եթե կարելի, ինչ ասեք, ես չեմ կարողանալու ասեմ ոչ, ոչ էլ կարողանալու եմ ասեմ այո, որովհետև ես այդ գործերին չեմ տիրապետում բնականաբար, այսինքն դուք ինչ ասեք, ես ոչ եմ ասելու, ոչ ասեմ։ Իսկ մենք խոսում ենք ներողություն ասել, քրեական գործից, փաստ։ Ներողություն եմ խնդրում, ես ուրիշ բան եմ ասում, ես ասում եմ, ասեք լուծումը ո՞րն է, լուծումը ո՞րն է, ասեք լուծումը ո՞րն է, այո, ինչ ասեք, ոչ կարող եմ ասել այո, ոչ կարող եմ ասել ո՞րն է, դուք ասեք, որ ո՞րն է գլխավորը, որ այս սիստեմը որ կա, ռազմական ոստիկանություն, քնչական, դատախազություն, առողջապահության նախարարության դիագահերձման այս կենտրոնը, դրանք ստեղծել են մի գծի, որով հեշտ է զինվորի մահը կեղծել։ Մենք սա արդեն 10 տարի է լրանումը, մենք դրա դեմ ենք պայքարել, մենք ոչ թե ասել ենք ինչ-որ քաղաքական ինչ-որ հարցեր կա մեր մոտ, մենք ուզում ենք զուտ իմանալ մեր տղան ինչից է մահացել, պատասխան չկա, քնիչն ասում է դու ինչ չես հավատում, մտնում ես ինքը իրավունք բան, օրենք պաշտպանող մարդը ասում է հա այստեղ մի փոքր սխալվել եմ, այստեղ մի քիչ բաց եմ թողել, դե ասում է սա ոչինչ էլի, հա բժիշկը իրա բաց թողման մասին պարզ ասում է, ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում, այս ամեն ինչը իրար հետ գումարած դառնում է հանցագործություն։ Շատ լավ, լուծումը ո՞րն է ձեր առաջարկը, ո՞րն է փոքր քնիչն
ես ոչ կերո, նստա բոլորը պետք է ջնջեն։ Մենք հեղափոխությունը կարևոր է, ես դեմքերը չեղնեն։ Որ գնում եմ իհարկե։ Մի բան եմ սկապացնում, իվակյան։ Պարոն Փաշինյան, ձեր ասած լրիվս համամիտ եք, այդ հանձնաժողովը Թովաշվատի մեզ է, ու ձեզ ասի գործերի տասնի մասը։ Այդ միա արդյունքը որ հանձնաժողովը։ Իվակյան, ինչ ասեք հանձնաժողովը բացում։ Չէ, այստեղ հանձնաժողովը մի քան տարբեր է։ Իրավապահ, որ իրանք մեր գործերին, ասենք, մենք ունենք այս օկրտաբանում, դատարանում, որ իրանք աշխատել մեզ, ձեզ տեղեկացնեն։ Մեր պատասխանատվության տասով լինեն, որ առաջ քաշեցիք 4-րդ հասնեք, որ Ասկայն ժողովը լուսի են։ Չէ, որ իրավապահ մարմիններին դուք ընտրեք, ով պիտի զբաղվի, մի քիչ։ Բայց մեր համաձայնությամբ մենք ասենք ինքը իրավունք ունեն դի, իր անձնական ճանապարհը։ Չէ, բայց մի րոպե, ես նրան կհամաձայնվեմ մենակ մի պարագայ։ Եթե դուք այսօր ասեք հանրային, որ ասեք ինչ եզրակացության ես գամ, վերջում գամ, էլի ձեզ ուղիղ եթերում հրավիրեմ, ասեմ, որ դեպք անուն ազգանուն, իմ եզրակացությունը հետևյալի, օրինակ, որ այդ զինվորին սպանել են եւ կամ ինքնասպանությունը գործել կամ ինքնասպանության են հասցրել կամ դժբախտ պատահար ա եղել։ Երբ որ ես ասեմ, որ սա է իմ եզրակացությունը, դուք համակերպվեք այդ եզրակացությանը։ Ես չգիտեմ ես ինչ եզրակացությանը։ Ես կհամաձայնվեմ ձեր հետ։ Եթե մի բան եմ ես ասեմ, ես կհամաձայնվեմ ձեր հետ։ Հիմա իմ տղայի ընդհանուր գործի մեջ, իմ տղան ունեցել է 4-ի վրա ուռուցք, 10 տարի է դառնում։ Ես կհամաձայնվեմ այն ժամանակ, երբ որ դիակահեսման ժամանակ ինձ ուռուցքը ցույց տային մեկը իմ տղայի լուսանկարները, ոչ թե մեկ ուրիշ նկարներ։ Ես ուղղակի չեմ ուզում ցույց տամ։ Ես իմ ինչ նկարներ չէ։ Ես ուղղակի կուզեմ, դուք ասեք տիկինին ինա, ձեր տղայի մահը վրայա հասեք, հանրային եմ ես ուզում, դուք էլ ասեք, որ ձեր տղան ունեցել է ուռուցք 4-ի վրա։ Այս լուսանկարներն ես ստացել եմ։ Ես ձեր ասածը վերաձևակերպեմ։ Ասեք, ձեզնի յուրաքանչյուրը թղթի վրա գրած ստորագրած տա այն հարցերը, որոնց պատասխան այդ գործը այդ աշխատանքի արդյունքում ես պետքա տամ։ Չէ, ես պետքա տամ բոլոր այն հարցերը։ Խնդրում եմ, այսօր պայմանավորվեցի։ Ոչ մի բան, այսօր հիմա եթե մենք պայմանավորվում ենք իրար հետ աշխատելու ենք, հլի ես ժամկետների մասին էլ պատկերացում չունեմ, եթե մենք պայմանավորվում ենք, բայց խնդիրը հետևյալն է, իմ հարցը շատ պարզ է։ Ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ որպես քաղաքացի, ես դնում եմ հետևյալ հարցը։ Դուք եւ ես եւ հանրությունը իրանց հարցերի պատասխանները պետք է ստանան։ Ես ուզում եմ հասկանամ, ո՞նց այդ պատասխանները ձևակերպենք, որ դրանից հետո այս երևույթը տեղի չունենա, որովհետև ես ձեզ ուզում եմ անկեղծ ասել, ես այսօր որպես վարչապետ համարում եմ դա մեծ պրոբլեմ մեր երկրի համար, դա մեծ խնդիր է մեր պետության հեղինակության համար, մեր բանակի հեղինակության համար, մեր բոլորիս հեղինակության համար, բոլորիս առանց բացառության։ Եվ ես հիմա որ ասում եմ, ես հասկանում եմ, որ ահավոր մեծ պատասխանատվություն եմ ստանձնում, ահավոր մեծ, որովհետև նաև հաշվի առնելով ձեր տառապանքը, կարող է ես վերջում գամ, մի բան ասեմ, եւ դուք շիշը վերցնեք եւ շպրտեք իմ վրա։ Եղել է այսպեսի դեպք, կազմակերպիչը բայց ջուր եղել է, որ քնիչը եղել է։ Քնիչը մի կողմ, բայց ես մեծ պատասխանատվություն, եթե դուքի Եթե դուք մի րոպե, չէ, կարող է բան լինի, որ այլ հնարավոր չէ նման պատճառը։ Պարոն Փաշինյան, եթե այդ դեպքում պետք է հասկանանք ինչու։ Եթե հասցրեք, ասում եք, թե ինչի՞ չես հարցակնում դրան, դատախազնացումը կարի չկա, ասում եք։ Դիվիզիայի պետականը չեմ ուզում հարցը, բայց բոլոր գործերը իրեն ապացույցները ոչնչացրել են քննիչները։ Եթե ոչնչացածա, կգամ ասեմ, ժողովուրդ ջան, ուրեմն կարա լինի նաև սենց պատասխան։ Դիմա ես բոլոր դերասանները կներեք, կարող է ես գամ նաև սենց պատասխան ասեմ, ասեմ, ժողովուրդ ջան, ուրեմն այս գործով այս փաստը կորել է, այն փաստը կորել է, եւ հիմա ես ձեզ պետք է ձեր
աչքերի մեջ նայելով ասեմ, որ այս գործը էլ հնարավոր չի բացահայտել։ Ուրեմն մենք դրա պատասխանը ուրիշ բան, այդ դեպքում պետք է հասկանանք ում մեղքով է դա դեր։ Ուրեմն այդ դի լավ ասի, կներեցի, ուրեմն այն փորած լինի, նապատիսները փորած լինի, մինչև առայսօր 13 տարի է, 10 տարի է, մինչև առայսօր քնություն չէր գնա։ Հիմա կան գործեր, մեր գործով, տիկիննանա երեխու գործով, նախաքնությունը շարունակվում է։ Ինչ է նշանակում, 13 տարի դատական փուլ անցել են, 3 այցյան դատարաններ անցել են, դեպ 10 թվական։ Սովոր ջան, այդ որ նկարագրում եք, այդ ամեն ինչը արդյունքում է, որ մենք ես վիճակում։ Այո, այո։ Այսինքն նկատի ունեմ, եկեք այն ինչ որ բոլորս գիտենք, եկեք դրա մասին չխոսանք, եկեք խոսանք ինչ ենք անում, հետո, այս պայքարը սա։ Եթե քրեական գործում մի դոպե, մի բան ասեմ, եթե քրեական գործում ձեր ուսումնասիրելու ձեր մարդկանց պետք է հանձնարարեք, չէ՞, քրեական գործում են ուսումնասիրելու, որ դրա արդյունքում դուք մեզ հայտարարեք, որ ձեր երեխան դժբախտ պատահարի զոհը դարձել են մեկին, քրեական գործով ձեր բերված բոլոր ապացույցները հիմա ոչ մեկը չի ոչնչացել։ Եթե վերցնենք 13, ոչ, եթե 13 թվական 10 տարի անց մարտի 1-ի ոչ մի ապացույցներ չի ոչնչացել, մեղավորը պետք է պատասխան տա, պատասխանը ինչ որ չափով, այո, ճիշտ է, ամենակարևոր ապացույցը փամփուշտները փոխված են, այո, ճիշտ եք ասում։ Հիմա ասենք այս մեր քրեական գործերում կան բաներ, որ այո, քրեական գործի ելքը ցույց է տալի, որ փոփոխություններ կան, որ դրա համար արդյունքը սա է, 13 տարի չի բացահայտվում։ Ես ասում եմ, իսկ աստո, ապացուցեք, որ իմ երեխան էլեկտրահարվել է, թողեք ես գնամ հանգիստ նստեմ, տանի իմ սուքը սկամ։ Բոլոր ծնողները մի բան է, պարոն Փաշինյան, ձեր շնորհիվ, դեզեզանի շնորհակալ եմ, անչափ, որ իմ տղայի գործը կարճված է, դուք ասեցիք, որ գործը կարճումից հանեն, լիարժեք, քնություն անեն, բայց առ այսօր ձեր ասածը ոչ Արթուր Դավթյանը, ոչ Հայկ Գրիգորյանը, ոչ Բադալյան Յուրան, ոչ Արմեն Հարությունյանը, ոչ քնչատանը, ոչ դատախազությունը, ոչ քնիչները, այսինքն եթե մնացել է նույն համակարգն, նույն շփմանը, ով իր մատը աչքը կտա կհանի։ Ձեր ասածներ չեն անում, պարոն Փաշինյան, այդ մի դեպքն է, որ գործը կարճումից հանեցին, բայց իրանք լիարժեք չեն անում, այսինքն իմ գործը կարճումից հանել են ծնողի իրավունքը խախտելով, այսինքն շենքը մենք կառուցենք, բայց հիմք չունենանք։ Դուք պատկերացրեք, որ համակարգ է։ Հիշում եք նախորդ անգամ պատկերացնում եք իրար հետ խոսել են, դուք որտեղ գալիս եք, որ այդտեղ հարցազրույց եք տալիս, խոսում եք, ասում եք, ես դա լսում եմ, դրանից առաջ եմ լսել, ուրիշ բաներ եմ լսել, այսինքն իմ խնդրանքն էն է, որ այսօր մենք չքննարկենք ինչ ա եղել այս կետից առաջ, մենք քննարկենք ինչ անենք հետո։ Հիմա ես ինչ բան հասկացա, կար այս կոնֆիգուրացիա, որ կարանք մի հատ լուծում դուրս բերենք, հիմա եկեք կամ էլ բոլորը միասին, կամ էլ դուք հիմա մենք հրաժեշտ ենք տալիս, ես ասում եմ, որ մի շաբաթից կամ 15 օրից կամ 20 օրից կամ հիմա բանը սկսվում, կարոզար շաբա սկսվում, երկու ամսից, չէ, մի ամսից, չէ, մի ամսից, էլի մենք հրավիրում ենք ձեզ, ասում ենք ես ինչ որ պայմանավորվեցինք, ինչքան ժամկետում է հնարավոր անել։ Երկրորդը, դուք այս ընթացքում ասում եք, կա արդյոք մի պրոֆեսիոնալ իրավաբան, որին բոլորը կամ երկու, չեմ ուզում, որ շատ լինի, որ բան չլինի, ինչքան կոմպակտ է կազմը, թող 3 լինի, էլի որ 2-ը մեկի վրա, որ տարբերություն, կա արդյոք 3 իրավաբան, որ դուք բոլորը վստահում եք, ընդ որում, եթե անհրաժեշտ լինի այն կարգի իրավաբան, որոնց պետք է վճարել, իրանց վճարները մենք կվերցնենք մեր վրա, այսինքն որ ֆինանսական բան կարող է ինչ-ինչ պատճառներով կան սուպեր պրոֆեսիոնալներ, որոնց ծառայությունները թանկ են, եթե այդպիսի մարդիկ կան, դուք ասեք 3 հոգի շատ լավ է, 3 հոգի, ես
նաև իմ կողմից կառաջարկեմ, չգիտեմ դեռու, մի հոգի, ով իրավական հարցերով իմ օգնականն է, Աննա Վարդապետյանը, հիմա կարող եմ ասել։ Հետո իրանք կքննարկեն, մենք կքննարկեն։ Կոպիտ ասած, ես չգիտեմ, դա հետո պիտի տեղավորենք իրավական տրամաբանության մեջ կամ կարող է նույնիսկ բան չանենք։ Կոպիտ ասած, այլընտրանքային քնչական խումբ ենք ստեղծում, վերցնում ենք այդ բոլոր քրեական գործերը, ընդ որում ձեր համաձայնությամբ հերթականություն ենք դնում, որովհետև բոլոր այբենական կարգ ենք օրինակ սահմանում, ասում ենք այբենական կարգով ազգանունը, առաջինում ազգանունն է, այս գործը, այս գործը, այս գործը, ու սկսում ենք սկզբից մի գործի վրա, մի գործով սենց երևի ավելի ճիշտ կա, գալիս ենք եզրակացության, եթե այդ գործի դուժող իրավա հաջորդը, մայրը համակերպվում է մեր եզրակացության հետ, մենք երկրորդը վերցնում ենք, եթե չի համակերպվում, ուրեմն մենք էլ չենք կարող աշխատենք այդ նշանակում, չենք կարող, չի լինում այս պրոբլեմը հաղթահարել, պետք է ուրիշ բան մտածենք, պատկերացրեք, ոնց որ եկանք ինչ-որ բան։ Պատկերացնում ենք, պարոն Փաշինյան, մի բան ասել, ուրեմն Հիմիկվա նոր քննիչը, նոր, հիմա նոր քննիչը, խնդրում եմ եկեք մոռանանք, չէ, մի բան ասել, ինքը հաստաբանից ներկայությամբ ասում է, ես ոնց նայում եմ այս գործը սպանությունը, բայց ես չեմ կարող քննել, հարգելիս, չենք խոսում, պայման խնդրեցի եկեք այս պահից առաջ ինչ եղել է, եկեք չխոսանք դրա մասին, ով ինչ ասել է, ինչ տեղի է ունեցել, ինչ կոծկել են, ինչ գողացել են, ինչ փակել են, ինչ արել են, ինչ չեն, այս պայից առաջ ոչ մի, այսօրվանից առաջ տեղի ունեցած ոչ մի բանի մասին խնդրում եմ չխոսանք, եկեք այսօրվանից հետո տեղի ունեցած։ Պարոն Փաշինյան, մի հարցեր, եվ արդյունքը… Հիմա քնչական գործը կսենք, քրեական գործը ուսումնասիրվում է, ու գալիս է մի բան, որ ծնողը մի բան ասում, քնիչը, որի դեմ արդեն 10 տարի պայքարում ենք, ինքը յան ասում, ու ցավոք սրտի է, ինքը ավելի հզոր է, քան թե ծնողի ասածը, այս հարցը ո՞նց ենք լուծելու։ Հարգելիս, ես էլի խնդրում եմ, եկեք այսօրվանից առաջ տեղի ունեցած ոչ մի բանի մասին չխոսում։ Չէ, ապրում ենք, էլ հին սիստեմի հետ են գործում ենք, նույն համակարգը պետք է լինի, եթե գործարանը իմ առաջարկը ի՞նչ է, որ այս ձևիտով երիտասարդ դեմքեր լինեն, դե պայտ եմ ասում, համաձայնվեցիք, հաստատվողաներին բերում, խնդրում եմ, էլի խնդրում եմ, համաձայնվեցիք այս սցենարի հետ, հիմա ա երբ դուք կարող եք այ բոլոր ներկաները երեք իրավաբանների անունները տալ, բայց պետք է ունենք առողջությունից հետո բրզնեն դրությունը քվեարկությունից հետո ապրիլին, չէ, իրավաբանների անունը կտանք հիմա մենք, չէ, հիմա չէ, գրավոր չէ, խնդրում եմ, հիմա չէ, հիմա բոլոր ներկաները գրում են, որ մենք ա մենք բոլորս գրավոր տեքստով այս երեք անձին անձանց լիազորում ենք որպես մեր վստահելի անձ, որպեսզի հետագա աշխատանքներում մասնակցի, գրավոր բոլորի կողմից ստորագրված ինձ ուղված նամակով, սա առաջին սկզբունքը, երկրորդը երբ ժամկետը սրասահման, լավ, ապրիլի 10, ապրիլի 10, երկրորդը պետքա որոշենք սկզբունքը, թե ոնց են գործերի քննության ուսումնասիրության հաջորդականությունը կազմակերպում, եթե այբենական ցանկով համաձայնենք, էլի արձանագրում ենք գրավոր, որ մենք բոլորս համաձայնենք, որ ա ես նախ թվում ենք գործերը հաթ-հաթ, որ գործերի վերաբերյալը այբենական կարգով, թե ավելի վաղեմության ժամկետ, չգիտեմ, այդ դուք որոշեք, կներեք, դուք իրար հետ ոնց որոշեք, ոնց որոշեք, մենք տենց կանենք, ոնց դուք որոշեք, այբենական կարգով, այբենական կարգով, վաղեմությունով, վաղեմությունով, ինչ որ երրորդ սկզբում կմտածեք, երրորդ սկզբում, դուք կասեք մենք կորոշենք առանց որևէ սկզբունքի, բոլորս գրավոր կգրենք, որ առաջի գործը, որով դուք պետք է սկսեք, այս գործն է, բայց ուղղակի գրավոր ստորագրած, կներեք, որ այսպես եմ ասում, ուզում եմ ամեն ինչ պաշտոնականացնել, այսինքն հաջորդը հերթականության որոշում, մենք մեր կողմից եւս երկու երևի, որ շատ մեծ չլինի, չէ, իրավաբանների ներկա բանկ տեխնացություն կներկայացնեն,
Եվ այդ իրավաններ թեկնածությունը դուք իրանց հետ կգնաք առանձին կհանդիպեք, հարցեր կտաք, կքննեք իրանց, վերջում կասեք, իրանց որպես այդ գործին մասնակից վստահելու եք, թե չեք վստահելու։ Եթե վստահելու եք, էլի գրավոր կգրեք, որ մենք համաձայնենք, որ այս մարդիկ այդ պրոցեսին մասնակցեն որպես բոլորիս, այդ թվում արդեն մեր եւ ձեր կողմից վստահված մարդ։ Չորրորդ գործողությունը, մենք առաջին գործը երբ որ որոշենք, մի հատ նախնական այդ խումբը ուսումնասիրի եւ կասի, թե ինչ ժամկետա իրան պետք, որպեսզի գա այս պատասխանները տա։ Եվ մենք մոտավորապես բան կանենք, ժամկետը կսահմանենք։ Այդ ժամկետը փոփոխման ենթակա կլինի միայն մեր բոլորիս հանդիպման ֆորմատով, եթե իրենք կբերեն հիմնավոր պատճառներ, թե ինչու այդ ժամկետում հնարավոր չի տեղավորվել։ Եվ հինգերորդը, երբ որ այդ աշխատանքը պատրաստ կլինի, նախ ես ինքս իրաց կհավաքեմ արդեն ձեզ, առանց ձեզ, եւ որից հետո, երբ որ ես պատրաստ կլինեմ, կարող է ես էլ ծանոթանամ, ասեմ, չէ, բաներն էլ պետք կհավաքեմ, առանց ձեզ, երբ որ ես պատրաստ կլինեմ, ձեզ բոլորիդ կհրավիրեմ եւ կասեմ իմ եզրակացությունը։ Եթե եզրակացություն, ես չգիտեմ ինչ եզրակացություն դա կլինի, չգիտեմ, ես տեսականորեն նույնիսկ չեմ բացառում, որովհետեւ ձեզ լսելով այս տեսական հնարավորությունը, որ իրոքը եզրակացություններն են, որ ժողովուրդ ջան, այս գործը մեզ վիճակում է, որ հիմա մենք գործի բացահայտման մասին պետք է մոռանանք եւ պետք է գնանք պարզենք, թե ով է մեղավոր, որ գործը այս վիճակում է։ Անկախ նրանից, թե ինչ պաշտոնյա է, այդտեղ չքննարկվում դա։ Այսինքն, եթե այս առաջին եզրակացությունը կլինի ընդունելի, եւ այդ կճանապարհենք այդ գործը իր հետագա process-ների մեջ, կամ ESCOM, կամ կորոշենք, որ հա իմացանք կդնենք դարակը, եթե դա ընդունելի կլինի այդ գործի դուժողի իրավահաջորդի կողմից, մենք կվերցնենք երկրորդ գործը նույնպես։ Ստեղ կա երկրորդ պրոբլեմը, որը իրականում կարա շատ լուրջ պրոբլեմ դառնա։ Եթե հանկարծ, օրինակ, պարզվի, որ ես խումբը առաջին գործին ասում եմ, ես գործին կարանք եզրակացություն տանք, ասենք ենթակ դրենք 7-8 ամիս հետո, ստեղ մենք պրոբլեմ կունենանք։ Ինչ պրոբլեմ կունենանք? Կունենանք պրոբլեմ, որ դա շատ երկար կձգվի process-ը։ Այստեղ մենք կարող ենք քննարկել նույն տրամաբանությամբ երկրորդ, երրորդ, չորրորդ խմբերը ձևավորելու ուղղությամբ։ Բայց այդտեղ արդեն ուրիշ մարդիկ պետք է ներգրավված լինեն, որպեսզի իրեք գործ զուգահեռ նույն ֆորմատով իրականացնեն դարձը։ Այսինքն, հիմա ես մեր պայմանավորվածության ռիսկը տեսնում եմ ստեղ, որ պարզի, որ իրականում շատ ավելի մեծ ժամկետ է պետք էս ամեն ինչի համար, քան թե մենք բոլորս ուզում ենք։ Այդ պարագայում մենք պետք է այլի հավաքվենք եւ խելքի տանք, թե ոնց շարունակենք հետագա գործողությունները։ Եվ հաջորդը, այս ընթացքում դուք բողոքի ակցիաներ չեք իրականացնում, եթե եկեք որոշենք, պետք է ինչ-որ պարբերականությամբ ես ձեզ կընդունեմ։ Եթե դա պետք է երկու ամիսը մեկ, որ ես ձեզ ընդունեմ, ամիսը մեկ, երբ ձեզ ընդունեմ, ես ձեզ կընդունեմ։ Հարց ընդունելը չի, բարո Փաշինյան։ Ինչ անեմ, զբաղված եք։ Չէ, ես զբաղված չեմ։ Մենք հարցը ընդունելը չի, հարցը գործը առաջ գնալ, ընդհանրապես մենք։ Իմ հարցը հետևյալն է։ Ես ձեզ ուզում եմ ասեմ, երբ որ ես իմանում եմ, դու գալիս ես այդ ներքևը կանգնում, կանգնած եք, դա ինձ համար անձնապես մեծ խնդրեմ։ Ես ոչ կարող եմ ամեն անգամ կամ իջնել կամ ձեզ հրավիրել վերև, ոչ թե նրա համար, որ ինչ որ բան, այլ մի ձևի բան է դառնում, դառնա սովորական բան, հա էլի հանդիպեցինք, բաժանվեցինք։ Բայց երբ որ դուք ընդեղ ներքևը կանգնած եք կամ ուրիշ տեղ եք կանգնած, դա ինձ համար ցավ է։ Այո, դա պետք է լինի յուրաքանչյուր մարդու համար։ Չէ, ասում եմ, եթե մենք պայմանավորվում ենք, ուրեմն դուք այդ պայծ սկսած չեք իրականացնում ոչ մի հրապարակային ակցիա։
Այս ընթացքում մենք էլի մի օր կարող ենք հանդիպել, մի օր, այսպես ասած, արտահերթ հանդիպել, արտահերթ, ոչ հրապարակային պայմաններում, ուղղակի մի հատ էլի մինչև ապրիլի 10-ը մի անգամ էլ հանդիպենք, արդեն լրիվ աշխատանքային։ Ասենք թող բոլոր իմանան, որ հանդիպել ենք, բայց ոչ նկարահանում կլինի, ոչ ուղի եթեր կլինի, ոչ բան։ Մի հատ էլ նստենք, խոսանք այսօրվա մտածածի շուրջ, մի հատ մտածենք, այս ընթացքում բայց աշխատենք, մի հատ ասենք ենթադրենք ինչքան 15 օրից կամ երբ կլինի, մինչև ապրիլի 10-ը։ Կարող է բանը լինի։ Չէ, մի շաբաթվան 10-ում ենք փաստաբանների։ Չէ, չէ, հա, չէ, արդեն պայմանավորվեցինք, որ ժամկետը ապրիլի 10-ն, ավելի շուտ կանեք, ավելի շուտ։ Ուրիշ բան եմ ասում։ Մինչև ապրիլի 10-ը մենք մի հատ է ոչ հրապարակային աշխատանքային կներկայացնենք։ Մի հատ այսօրվա հիմա մենք գնալու ենք, դուք էլ եք այսօրվա խոսացածի մասին մտածելու, ես էլ եմ մտածել։ Մի հատ էլ աշխատանքային պայմաններում այս մեր արձանագրած կետերի շուրջ մտածենք, կարող ես կետերի շուրջ ինչ որ նրբությունների շուրջ բան ենք անում, շտկումներ ենք անում, կամ ասում ենք, չէ, այն ինչ որ պայմանավորվեցինք, նորմալ է լրիվ, եկեք վերջ, վերջնական այդ ճանապարհով գնանք, լավ։ Մենք այնքան շուտ կզգանք հետ սկզբից, եթե զգացինք ամսի 10-ից հետո, ապրիլի 10-ից հետո, երբ որ սկսվեց այդ ամեն ինչը, գործողություն անելը, այնքան շուտ կզգանք, գործը ուզում են արդյոք դեպի բացահայտում տանը, թե որ ուզում են դեպի նոր աշխատանք։ Էլ չեք ասելու «էն», ասելու եք «էս»։ Որովհետև ես հիմա հասկանում եմ, որ ահա որ մեծ բան եմ վերցնում ինձ վրա։ Ահա որ մեծ բան եմ վերցնում ինձ վրա։ Հիմա էլ չեք, չիննելու ուրիշի վրա գցել։ Էլ չկա, մոռացանք, եկեք, ես եմ ու դուք եք։ Պարոն Փաշինյան, մի հարց էլի, գուցե ես բերեցի իրավապաշտպան, իրավապաշտպանը նույն լիազորություն ունենալու, ոնց որ հիմա է, թե մի քիչ հզոր լիազորություն, որ գցեն ինքը պահանջի։ Տեսեք, տեսեք, այդ խումբը, այդ խումբը, ես հնարավոր է, որպեսզի ամեն ինչ շատ լղոզված չլինի, խմբի ղեկավար նշանակել, իմ ներկայացուցիչներից կամ որևէ մեկի, խմբի ղեկավար նշանակեմ, որ աշխատանքները համակարգի։ Բայց այդ խումբը, որը նախնական պայմանավորվում ենք, որ 6 հոգանոց է լինում, կոպիտ ասած 3 հոգի, ձեր ներկայացրածը, 3 հոգի, իմ ներկայացրածը, բայց ձեր հավանության արժանացածը, իմիջիայլոտ ձեր ներկայացրածը պայմանավորվում ենք, պետք է լինի պրոֆեսիոնալ, կամ հաստաբան, կամ նախկինում քննի ճեղած եւ այլն։ Չէ, չէ, դրանց է գործ։ Ձեր ներկայացածը լինի ոչ 5 համակարգի։ Հա։ Ձեր ներկայացածը լինի քննի ճեղած։ Ես ասա դեմքեր պետք է լինեն։ Հենց նրանք եղան, մենք իրար շեք կտունում։ Նախկին աշխատող։ Դներեք, հիմա ես անունները ձեզ կտամ, հիմա չէ, երբ որ կլինի։ Մի հոգու անունը հիմա տալիս եմ։ Հիմա դուք հետաքրքրվեք, գնացեք, ուսումնասիրեք, նայեք, մինչև ապրիլի 10-ը մենք անունները կտան, պայմանավորվեցինք, որ դուք իրանց սպակել պետք է ստորագրեք, որ իրանց հետ եք հա, մի օր էլ ձեզ կտրամադրեն, դուք կգնաք առանձին կնստեք, կհարցաքննեք իրանց, սենց վեթինգի կհենթարկեք, վերջում, բայց գրավոր պետք է լինի ձեր եզրակացությունը, պետք տեքստը գրեք, տակը գրեք, որ համաձայն, երբ որ ես ձեր եզրակացությունները գրավոր ստանում եմ, կձևավորենք աշխատանքային խումբ, որը արդեն կաշխատի այդ ուղղությամբ։ Ինչ կանի ինքը, ինչ կորոշի կանի, իրանց գործն է։ Ժամանակ առ ժամանակ իհարկե մենք իրանց կհարցնենք, ինչ է կարը, ինչ ուղղությամբ։ Այո, անպայման չարագրավ։ Եվ ասում են, եւ պայմանը հետեւյալն է, որ այդ ընթացքում որևէ ակցիա չեք իրականացնում, բայց մենք մինչև ապրիլի 10-ը մի անգամ էլ փակ աշխատանքային ռեժիմով ենք հանդիպում ու իրար հետ այսօրվա որոշումները վերջնականացնում ենք, ուղղակի էլի հետեղ էլ մեր որոշումները կաշխատենք, գրավոր կձևակերպենք ինչ որոշեցին, բոլորով կստորագրենք դրա տակ և կգնանք առաջ, կարող ենք պայմանավորվել։ Դե շնորհակալ եմ, ուրախ եմ շատ։ Բոլորը համաձայն եք, որ ողոքի անցնել։ Այո, այո։ Ես վստահում եմ, որ սպասում եք ձեր ասածը։
Եթե կարողանանք, տենանք, որ որևէ աճանի վրա չեն կարողանում ազդենք, այդ աճանում կադրային փոփոխություններ կիրականացնենք։ Եթե տենանք, որ որևէ մեկը մեր գործին խոչընդոտում է, ես կհանեմ գործից այդ։ Պարոն Փաշինյանի տակը մի անգամ ծա պետք հանել, հետո նոր դես քրոջան գնալ է։ Ժորժան, մի անգամից էլի եթե իմանամ դա հարցը կը որ դեպքերում տենում եմ որ տենց է գործում։ Օրինակ Հայ Գրիգորյանին հանել ա, որ գործան չի լավ։ Առաջի հանցագործն ա, ես հայտարարում եմ։ Իմ երեխու գործով ինքը եղել ա հանցագործն։ Ես դրա համար եմ ասում, ինքը հանցագործն ա։ Ժորժան, պայմանավորվեցի։ Էլի եմ պայմանավորվեցի։ Հայ Գրիգորյանը հանցագործ ա, ես հայտարարում եմ եթերում։ Պարոն Փաշինյան, խնդրում եմ հետևյալ, պայմանավորվեցի։ Լիազորություն պետք ա տա։ Անսահման, գիտեք ինչ, որ իրանց պահանջը իրանք պետք է կատարեն, իրանք պետք է, իրանց պահանջը պետք է քնչական կոմիտեն, դատախազություն, ինչ հարց դրեն, իրանք պետք է, իրանք ինձ հետ են աշխատելու, և ես որևէ մեկին ինչ հանձնարարություն պետք է լինի, ես ինքս կտամ, եթե պարզ իրանք չեն կարողանում, չնայած իրանք էլ վարչապետի օգնականի դարձան, սա արտարոց դեպքա, և այս դեպքով պետք է մի քիչ մի փոքր արտարոց ձևերով մենք աշխատենք։ Պարոն Վարչապետը համաձայն դիքին Իրինայի ասածն Հայ Գրիգորյանի անով, որովհետև ազգային անվտանգությունը տեղափոխելով ձեր հետ հանդիպումից հետո տեղափոխեցին մեր երկու ծնողների քրեական գործ ազգային անվտանգությունը, նույնն է Հայ Գրիգորյանը ծնողների ներկայ են, ծնողներ ուր է գնաք, իմ բոլի մեջ է։ Ես համանի տեսիկի նինայ հետ, Հայ Գրիգորյան, Հայ Գրիգորյան, հանցագործ է։ Լավ, Ժորժան, եկեք սենց անենք, հա, ինչ որ ասում եք, ամեն ինչ կդառնա քննության առարկա։ Չէ, եկեք մեր պայմանը հետևյալն է, հանդիպում։ Էդ պայմանի հետ պայմանավորվենք ու համաձայնվենք, պարոն Փաշինյան, բայց եթե համակարգը լինելու է նույն բաց համակարգ, եթե պարզվի այդ աշխատանքային խումբը կգա կասի, մենք ոչ մի բանի չենք ասում, ես երեք համակարգ, ես ինձ վստահում եմ, ես անկեղծ եմ ասում, դե վստահում եք, ուրեմն մնա, բայց այդ համակարգը Դավթյան էլի անուններ, ներողություն, ես իրաց չեմ վստահում, ներողություն, ներողություն, իրանց հետ գործ չունեք, եթե դուք ինձ վստահում եք, ուրեմն դուք գործ ունեք ինձ հետ, դե ուրեմն ձեզանից եք ուրիշ պահանջելու, բայց է մարդը, հստությունը մենք պետք է գանք ամեն 15 օր մեկ պետք է ասենք պարոն Փաշինյան, այս գործողությունը սխալ են արում, չէ, այդ չէ, այդ չէ, եթե աշխատանքային խումբը վստահում ենք աշխատանքային խմբին, աշխատանքային խումբը կորոշենք ժամանակ առ ժամանակ կհավաքվենք, կասի կամ ինձ հետ կամ առանց ինձ կհավաքվեք, կասի աշխատանքային խումբը ինչ արել, այդ էլի 15 օրը մեկ, այդ դարավ էլի բան, նույն ժողովուրդ է սապանում, եթե վստահ, եթե չա կատարվի, կներես, սպանությունները բոլոր գործերում ակնհայտ, շատ լավ, եթե վստահ, այստեղ մենակ մի գործոն կա, այս հարցը հնարավոր է լուծել միայն վստահությամբ, եթե վստահություն լինելու է, եկեք սկսենք, մենք ձեզ ենք վստահում, եթե վստահություն, դե եթե ինձ վստահում եք ու վստահելու եք, եթե այսօր դուք մտածում եք, որ կարա անենց պտտվի, որ ես ձեզ որևէ ձևով խափեմ, եւ այլն, ձեզ դուք չխափեք մեզի, պարոն Փաշինյան, ձեզ խափեմ, չէ, ձեր հետևից ձեզ չխափեմ, գործի, դա չէ, դուք չեք, մենք ձեզ վստահում ենք, չեմ կարծում, թե այդքան միամիտ մարդ են, որին հետ, այսօր ձեր քիչուկի չխփեք, թե չէ մենք բոլորս ձեզ հավատում ենք, ձեր ասածով իմ գործը կարճումից հանեց, ես էլի եմ ասում, բայց ոչ մեկը, էլի եմ ասում, ոնց որ այս շենքը կառուցեն, հիմքը թույլ լինի, դե ուրեմն դուք, այսինքն ձեր ասած իրանք ուշադրություն, ուրեմն դուք ոչ մի ուրիշ մարդու հետ գործ չունեք, դե ես էլ եմ ասում, ոչ մի ուրիշ մարդու հետ ոչ գործ ունեք, ոչ մի ուրիշ մարդու մասին ոչ խոսացեք, ոչ ասեք, չէ, նկատի ունեմ այս բան, չեմ ոչ մեկին չեմ արգելում, չեմ էլ կարա որևէ բան ասել, ես նկատի ունեմ այս գործ, ուրեմն դուք գործ ունեք ինձ հետ, ուրիշ ոչ մեկի հետ էլ գործ չունեք, բայց էլ եմ ասում, այդ տենց որ 15 օրը մեկ գալու եք ասեք, դե հիմա ես ասեցի 15 օրը մեկ, չասինք որ 15 օրը մեկ, դուք աշխատանքային խումբը ձեզ հետ կլինի, բայց ես ձեզ նաև մի բան եմ խնդրում, կարող է պիտի խոստանաք, որ դուք էլ չեք խանգարելու այդ աշխատանքային խումբին, մենք հակառակ հաստերը կներկայացնենք, այդ իրանք, չէ, դուք չեք ներկայացնում, չէ,
ներկայացնելու են ձեր ներկայացուցիչները, ում դուք գրավոր լիազորելու եք։ Դուք չեք, դուք անձան։ Մենակ բանի ժամանակ առ ժամանակ հաշվետվությունների բանին եք մասնակցել։ Դուք անձամ չեք գնալու, սկսեք այդ աշխատանքային խմբի մեջ բանը։ Մեր գործերը ո՞նց է իրախմոտ հարկում է։ Բան կանենք, կկազմակերպենք, որևէ ձևով լուծում կգտնենք։ Որևէ ձևով լուծումը հետևյալն է, իրանց նաև դեյուրը կարող է անհրաժեշտ լինի ճանաչել տուժողի իրավահաջորդի ներկայացուցիչներ, իրանք տուժողի իրավական լուծումները կքննարկենք, այդ որ ես ասացի մեր աշխատանքային փակ ռեժիմում, արդեն կոնկրետ լուծումները մենք բան կանենք, հա։ Այդ դետալները դեյուրը ոնց են կազմակերպում ես ամեն ինչը, ես նախնական քննարկել եմ, հնարավորություններ կան։ Ամենապարզ ձևը, որ դուք այդ աշխատանքային խմբին ճանաչում եք որպես տուժողի իրավահաջորդի ներկայացուցիչ, ու իրանք այդ կարգավիճակով մտնում են գործի մեջ, գործերը վերցնում են եւ կամ էլ մոնիտորինգային կարճ ասած լուծումները կգտնեն։ Եթե հանկարծ կպարզվի, ես նախնական քննարկել եմ, եթե հանկարծ կպարզվի, որ այ ինչ որ մի հատ արգելք են հանդիպել, եթե լինի մեր աշխատանքային քննարկման ժամանակ կասենք, ժողովուրդ ցենց արգելք են հանդիպեք, եկեք նայենք, թե ոնց մեր իրավաբանները խորհուրդ կտան, թե ոնց լուծենք այդ խնդիրը։ Հենց էս պայմանավորվեցին լիազորության մասին էս ա որ պայմանավորվեցին, պետք է կատարվի, պայմանավորվեցին։ Դե խնդրում եմ ինձ թույլ տվեք, ձեզ համար փոքր ծաղկե փնջեր եմ պատրաստել, խնդրում եմ թույլ տվեք ձեզ։ Ես ներողություն եմ խնդրում մի քիչ։ Հարուն Մաշկյան, մենք ճիշտ զգացված ենք ձեր ծաղկե փնջերի համար, բայց մենք ավելի դիտադասենք, որ մենք բանակի օրը մեր երեխայի գերեզմանների գոնե մի անգամ հիշեի, մի անգամ յուգապետերը, համայնքապետերը, որովհետև մեր երեխային են հանգում, մեր երեխային են բանակը դասեի։ Միջավանքի 10 ժամանակ։ Հաջորդը ողբերի հերթականության սկզբունքը որոշելու համար որ շատ կարևոր է։ Եվ մենք էլ ենք ընդհացում մեր երեք ներկայացուցիչին, մեկի անունը հայտնի է, եւս երկու ներկայացուցիչ կներ գրավեն։ Մեր երեք հոգու դուք աշխատանքային քննարկում կունենաք եւ նաև պայմանավորվում ենք, որ ձեր ներկայացած երեք հոգու վերաբերյալ մենք տեսակետ կունենանք։ Փորձում ենք ասենք, որ երկուսի համաձայն ենք, երրորդին հաճույք ու հիմնավորում, անհիմն բնականաբար չի։
ինչ որ հիմնավորում, որպեսզի աշխատանքը նա ավելի սարքնա։ Հա, եւ միջև ամսի 10-ը մի օր կազմակերպում ենք լրիվ բան աշխատանք առանց տեսախցիկների, առանց բաների։ Մի օր հանդիպում ենք մեր անդամները։ Հենց հիմա, այսինքն եթե հիմա եթե չէ, ուղղակի այդ զորավարին ուշադրություն դարձեք, մաքրեք այդեղի ոնց հասել։ Ժողով թերթով դրվա։ Ինչ ինչը դա հիմնավորվի, ոչ մի հիմնավորված բան անարդարանք չի։ Ես նշում եմ։